Հետևյալի 25-ին գլխավոր շտաբը տարածել է հայտարարություն հետևյալ տեքստով. Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ կառավարությունն այլևս ի վիճակի չեն ընդունելու ադեկվատ որոշումներ հայ ժողովրդի համար այս ճգնաժամային եւ ճակատագրական իրավիճակում։ ՀՀ զինված ուժերը երկար ժամանակ համբերատար կերպով հանդուրժում էր գործող իշխանության կողմից զինված ուժերը վարկաբեկելուն ուղված գրոհները, սակայն ամեն ինչ ունի իր սահմանները։ ՀՀ զինված ուժերը պատվով է կատարել իր պարտքը իր ժողովրդի հետ ուսուսի մարտնչել թշնամուդը։ Գործող իշխանությունների անարդյունավետ կառավարումը եւ արտաքին քաղաքականությունում ցուցաբերած լրջագույն սխալները երկիրը հասցրել են կործանման եզրին։ Իհարկե բոլորը այս հայտարարության մեջ կենտրոնացել են վերջին նախադասության վրա, որով պահանջվում է ՀՀ վարչապետի հրաժարականը, բայց ես կենտրոնացել եմ այս հայտարարության տեքստում նաև այլ բառերի եւ արտահայտությունների վրա, եւ հիմա ուզում եմ հասկանալ. Պարոն վարչապետ, ի դեպ ոչ թե փող վարչապետ, այլ պարոն վարչապետ, ակնհայտ է, որ ՀՀ գլխավոր շտաբը ռոպեական չի կայացրել իր այս որոշումը եւ ուներ ծանրակշիռ պատճառներ պահանջելու ձեր հրաժարականը։ Հիմա ուզում եմ հասկանալ, որպես ՀՀ վարչապետ, գործող կառավարության ղեկավար, որպես գերագույն հրամանատար պատերազմի ժամանակ, ինչպես հաճելի է ձեր ականջին, ինչքան անադեկվատ որոշումներ եք դուք կայացրել, որքան սահմաններ եք դուք հատել, որտեղ եք հատել այդ սահմանագիծը, որ գլխավոր շտաբը եւ բանակի 40 գեներալներ որոշել են, որ դուք այլևս ի վիճակի չեք որպես վարչապետ ղեկավարելու եւ այլ ելք չկա եւ դուք պիտի հրաժարական տաք։ Փող վարչապետ Տիգրան Ավինյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալություն Տիկին Սամսոնյան հարցի համար։ Այնուամենայնիվ ես եմ պատասխանում այս հարցին, քանի որ հարցին պատասխանողի ընտրությունը կարծում եմ մեր լիազորությունն է, եւ անդրադառնալով հարցին ուզում եմ մի քանի կարևոր փաստ արձանագրենք։ Նախ այն հայտարարության մասին, որի մասին դուք խոսեցիք, այդ հայտարարությունը բավականին խնդրահարույց է։ Խնդրահարույց է առաջին հերթին այն առումով, որ զինվորականությունը եւ նամանավանդ գլխավոր շտաբի պետը եւ ղեկավարությունը համաձայն մեր սահմանադրության 14-րդ հոդվածի 2-րդ կետի քաղաքականության հետ չպետք է առնչվեն եւ չպետք է կապ ունենան։ Խնդրահարույց է այն առումով, քանի որ գլխավոր շտաբի հիմնական խնդիրը պետք է լինի մեր սահմանների պաշտպանությունը եւ մեր անվտանգության ապահովումը, եւ որևէ կերպ քաղաքական հայտարարությունները չեն մտնում գլխավոր շտաբի գործառույթների մեջ։ Սա հայտարարության մասով, եւ այո, հիմա փաստ ունենք։ Այդ փաստի հետ կապված արդեն էլի քննարկումներ եղել են, պարզաբանումներ կան եւ որոշակի լուծման ճանապարհներ ուրվագծվում են։ Իսկ ինչ վերաբերում է այն գնահատականների հետ, որոնք որ դուք եք հնչեցնում, չգիտեմ, գլխավոր շտաբը նման կարծիք հայտնել է եւ թե ոչ, կարծում եմ սա ձեր անձնական կարծիքն է, իրավունք ունեք ունենալու նման կարծիք, այ դուք ունեք իրավունք նման կարծիք ունենալու, դուք ունեք իրավունք նման հայտարարություն անելու, եւ այդ առումով կարծում եմ քաղաքական գործիչները տարբերվում են զինվորականներից, եւ այդ տարբերակումը պետք է լինի հարատև, որովհետեւ հակառակ պարագայում դա խարխլում է մեր պետականության հիմքերը։ Եվ ես հուսով եմ, որ բոլորս գիտակցում ենք այս կարևոր հիմնադրույթը, որ զինված ուժերը բացառապես պետք է զբաղվեն այն գործառույթներով, որոնցով լիազորված են զբաղվել ըստ սահմանադրության եւ օրենքների։ Շնորհակալություն։ Արձագանք Տիկին Սամսոնյան։ Պարոն Ավինյան, հայտարարության տեքստը ինձ մոտ է, եւ ես այս հայտարարության տեքստում չեմ գտնում նախ
Նախադասություն այն մասին, որ գլխավոր շտաբը պահանջել է ձեր հրաժարականը։ Չգիտեմ, միգուցե դուք թաքուն եւ աննկատ վարչապետ դառնալու միտք ունեք, դրա համար եք այս ամբյոնի մոտ վարչապետի պարտականությունների փոխարեն պատասխանում իմ հարցին, բայց ես նորից եմ կրկնում, այս հայտարարությունը խոսում է այն մասին, որ դուք կայացրել եք բազմաթիվ անադեկվատ որոշումներ, որ դուք անցել եք սահմանները, եւ այս հայտարարությունը կարմիր ազդանշան է այն մասին, որ դուք այնքան եք հատել այդ սահմանները, որ զինված ուժերը ստիպված, թողնելով իրենց գործառույթները, երկրի անվտանգությունը, այլ ելք չգտնելով, պահանջում են ՀՀ վարչապետի հրաժարականը։ Իմ հարցը սրա մասին է, որտեղ եք հատել այդ սահմանները։ Դուք արդյոք խոստովանում եք, որ ձեր լրջագույն սխալները երկրին հասցրել են կործանման եզրին։ Խնդրում եմ պատասխանել այդ հարցին, որտեղ եք դուք հատել այդ սահմանները, որ ԳՇ-ն նման հայտարարություն է ստիպված հրապարակել։ Որտեղ ակնհայտ է, որքան էլ որ դուք մանիպուլյացիայի ենթարկեք ժողովրդին, որևէ ռազմական հեղաշրջման փորձի մասին խոսք անգամ լինել չի կարող։ Սա հայտարարություն է վարչապետի հրաժարականի։ Սամսոն, ես աշխատում եմ չընդհատել, բայց չի կարելի չարաշահել։ Տեղավորվեք ժամանակի մեջ, համեցեք բան փոփ վարչապետ։ Տիկին Սամսոնյան, առհասարակ եթե խոսում եք թաքուն ինչ-որ բաների մասին, այդ թաքունը եւ քաղաքական process-ները հիմա մի բանի հետ են ինձ մոտ ասոցացվում, դա այն process-ներն են, որոնք որ ղեկավարվում են այդ կազմակերպվում են 17+ այդ կուսակցությունների կողմից, որոնք որ մեզ առաջարկում են ինչ-որ թաքուն պայմանավորում, մեզ չէ, ընդհանուր իրար մեջ, միգուցե նաեւ ձեզ, հա, թաքուն պայմանավորվածություններ ձեռք բերել, հա, միգուցե տարբեր գործիչներին սիգնալներ են ուղարկում այդ թաքուն պայմանավորվածությունների հետ կապված։ Մեր գործունեությունը թաքուն չի, հրապարակային է, եւ կարծում եմ հրապարակային էլ շարունակելու է մնալ, եւ իսկ մնացածը, որպեսզի ուղղակի չկրկնվեմ, արդեն ասեցի զինված ուժերի հայտարարության մասին իմ կարծիքը, եւ ընդհանուր առմամբ կարծում եմ այդ կարծիքը կիսում են մեր բոլոր գործընկերները, որ առհասարակ զինված ուժերը եւ քաղաքականությունը պետք է տարանջատել։ Շնորհակալություն։